Գյուղատնտեսության փոխնախարար Գառնիկ Պետրոսյանը Շիրակի մարզում էր։ Պաշտոնյայի այցի նպատակն էր ծանոթանալ արտերկրից ներգրված ու մարզում անվար եղանակով մշակված աշնանացան ցորենի մի քանի սորտերի բերքատվության ցուցանիշին։ Այս ցանկերը կատարվել են անվար ցանկի տեխնոլոգիայով։ Սա մշակության մի եղանակ է, որը վերջին տասնամյակներում հատկապես ամբողջ աշխարհում բավականին լայն տարածում է ստացել, ավելի քան 150 միլիոն հեկտար ամբողջ աշխարհում մշակվում է այս տեխնոլոգիայով, և վերջին տարիների նաև Հայաստանի Հանրապետությունում է փորձարկվել, և հիմա բավականին արդեն սկսում է տարածում գտնել։ Շիրակի մարզի ֆերմերների շատերը տարիներ շարունակ զբաղվում են ոչ ավանդական եղանակով, անվարդ տարբերակով ցորենի մշակությամբ։ Արդյունքն ըստ նրանց գոհացնող է, Շահեկանն է ինչպես ժամանակի առումով, այնպես էլ վարու ցանկի համար պահանջվող ծախսերն են կրճատվում։ Ծախսերն մեծ դեր ունեն ցանկացած գյուղացու ֆերմերի համար, կրկնակոծ ավել համարը մենք շահում ենք, երբ գործողություն ենք կրճատում ենք, վար կուլտիվացիան կրճատում ենք, կատարում ենք միանգամից ցանկ, որից հետո գարնանը կատարում ենք միան մոլախոդերի դեմ պայքար, պարտադրում եւ նորմալ պետք ենք ստանում։ Armenian Technology Group հիմնադրամը եւ սերմարտադրողների աջակցության միությունը համատեղ են իրականացնում ցորենի սերմարտադրության ծրագիրը։ Շիրակի մարզը որպես ռիսկային գոտի առավել շատ է հետաքրքրել սերմարտադրողներին։ Հացահատիկի Սիմիտ SN64 տեսակի սերմը հողին պահեն տվել 2013 թվականի նոյեմբերին, այսօր արդեն բերքահավաքի ժամանակն է։ Բերքատվության ցուցանիշն էլ ըստ մասնագետների գոհացնող է։ Շատ բերքատու սորտ է, դիմացկուն է, ծրդերին լավ դիմացկուն է, երաշտներին լավ դիմացկում է, երաշտարիներին առանց ջրելու մոտավորապես 40 ցենտներ բերք է տալիս, փորոքման դեպքում մինչև 70-80 բերք է տալիս։ Մոտ 460 սորտ փորձարկվել է, Շիրակի մարզում ունեցել ենք 4 փորձարկման կենտրոններ, որտեղ մենք բան ենք արել, և փորձարկումից գտել ենք, որ Շիրակի մարզում մոտավորապես 6 սորտ լավ արդյունքներով կարելի է մշակել։ Նոր սորտերի մշակումը այդպիսի բնակլիմայական պայմաններում իրեն արդարացրել է։ Արդյունքը ոչ միայն բավարար, այլև գերազանց է համարում նաև գյուղ փոխնախարարը։ Նման լիարժեք, նման կատարյալ ցանկ մենք ունենք այստեղ, սա միանգամայն գերազանց վիճակ կարելի համարել։
Գյուղատնտեսության փոխնախարար Գարնիկ Պետրոսյանի խոսքով հարկավոր է ամեն կերպ աջակցել սերմաշտադրողներին, գործի հաջող ընթացքը կխթանի հացահատիկի մշակումը, մի կողմից գյուղացուն ազատելով ավելորդ ծախսերից, մյուս կողմից ապահովելով հացահատիկային մշակաբույսերի բերքատվության բարձր ցուցանիշ։ Ալլա Բաղդասարյան, Խաչատուր Գևորգյան, ազդարար։